իմ կինն ես։ Ես շատ ուրախ եմ դրա համար, բայց իրականում չգիտեմ, ում շնորհակալ լինեմ, ճակատագրին, թե իմ ամբողջ տնավորությանը, որ տնից փախա։ Ահա, հիշում եմ, ոնց հայտնվեցիր իմ տանը, հրեղեն հրեշտակի նման։ Ինձ մոտ նես տպավորություն էր, որ դու ուզում ես ինձ սպանես։ Չէ, սպանի հաստատ։ Ես այդ պահին ավելի շատ ուզում էի քեզ պաշտպանեի, բայց չգիտեմ ինչից կամ ումից, բայց այդ զգացողությունը լավ հիշում եմ, որ ուզում էի քեզ ամեն ինչից պաշտպանեի։ Հիմա, այսօրվանից։ Հիմա ու Հավիտյանս, դու իմ պաշտպանության տակ ես։ Դու էլ ինձ։